Հաղորդավարը Ռաջ Մուրադյանը այս օրերին գտնվում է Միացյալ Նահանգներում, նա իրժամանակն է վայելում դստեր և կնոջ հետ։ Օրերս նա ծիծաղելի ընտանեկան տեսանյութ է հրապարակել, Հրաչն ու կինը զբոսնում էին այգիներից մեկում և այնտեղ քանդակ էր տեղադրված, որը ըստ հաղորդավարի խարիտառակություն էր, բայց նա կնոջը ասում է, որ նմանեցնում է քանդակին և հարցնում է, երբ են քանդակը այստեղ տեղադրել։ Անաշ նմանություն տեսնում ես։ Տես։ Քանդակը տես, երբ էին դրել այդտեղ, չենք հասկացա, Անաշ։ Խայտառակ քանդակ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Մոնտաժ Բյութի Սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։